Ադրբեջանը կողմը 1993 թվականի ապրիլի 10-ին հարձակում գործեց Հրաշեն գյուղի խաղաղ բնակիչների վրա։ Այդ առավոտը անջնջելի հետք թողեց գյուղի պատմության մեջ։ Ականատեսներն իրենց հիշողությունները պատմել են Թագուհի Մաթևոսյանին։ Շիրգան մեկել տանկ են էն փոքր թումբը որ կա է, էն էսի մեր և մեկ երկու իրեք թումբը է, չէ, այնտեղ, ուրեմն Շիրգան Սալասկի վրա, ռելիսների վրա էր, սենց գալիս էր խփում, հետո թակնում էլի, նույնն էլ տանկը, մի հատ էլ բան էս էստեղ էր պոստ, այն էն կուջի չմենք անեն չալոմում։ Սրաշեն գյուղի ավերված տները և կիսական Սուրբ Հրիփսի մեծ եկեղեցին մինչ օրս վկայում են 25 տարի առաջ ճշնամու լայնածավալ հարձակման մասին։ Տարիներ են անցել, բայց սրաշենցիները այսօր ոպես հիշում են ռազմական գործողությունների բոլոր մանրամասները։ Առավոտում ենք թուրքերի ներխուժումը գյուղ, իմացանք, ինձ կոնկրետ ասեց Ռուբել Հարությունյանը, եկավ տանկը, մտավ գյուղը, մենք մտածում ենք, որ մեր տանկն է, որտեղ ռուսական տանկ են, էլ բոլեր նման տանկ են, բայց մենք համաները չգիտեինք։ Հարձակման պահին Սրաշենում 70 խաղաղ բնակիչ կար։ Նրանց գյուղի ապաստարանի գաղտնի մուտքով տարհանեցին հարևան շիկահող։ Ճշնամու արձակած առաջին արկը ընկավ տիկին Էմայի տան վրա։ Առաջի այդ սնարյադը մրտանակը բա։ Դա կրակալ են եկան տները վարալ, 4 սնարյադը տխատանը, ստիստի ավերվա, թեզը սարկված շենքլը։ Հելա սվ են եշկղ երտստստոնստստնուստը։ Լրի վարա, ես տակեց միջև երկրորդ հարկը։ Սրաշենում զոհվեցին 4 խաղաղ բնակիչներ և հետախուզական ջոկատի մարտիկ Արա Հարյապետյանը։ Ինքնապաշտպանական ջոկատները թույլ չտվեցին, որ հակառակորդը երկար մնա գյուղում։ Նույն օրը երեկոյան ճշնամու ոչ մի զինվոր չէր մնացել։ Գյուղը վառում էր, արդեն որ այն մտնժորած, որ մտնում էր, թուրքերը դուրս եկան։ Մենք էլ դերից անցակ շկաղող նորից, դե գիշերը մնացինք, նորից առավոտը հետ դարանք եկանք ստեղ։ Պատերազմական գործողությունների հետևանքով 22 ընտանիք անօթևան մնաց։ Տարեցտարի վերականգնվեց միայն 14 տուն։ Մի շարք ընտանիքներ դեռ սպասում են, թե երբ կնորոգվեն իրենց տները։ 8-ը մնում է, նրանք էլ արդեն մի քանի հոգի մահացել գնացել են անհույս։ Հենց երևակայի այդ բարերը շորթերի մահացել են, միշտ էլ ինձ ասում են, բայց ինչա դառնալ ու գումարը, ասի հա ինձանից ինչ եք ուզում։ Ես ներկայացրել եմ ամեն տարի մի անգամ, երկու անգամ ներկայացնում ենք այդ հայելից։